բոլորին այսօր ես պատրաստել եմ այսպիսի խաշաչափ գտով աղցան եւ խորհուրդ եմ տալիս որ փոքրիկներն էլ ինձ հետ պատրաստեն եւ սովորեն մաջիկներին օգնել եւ նաեւ բաժանորդակրվեք այս մեր ալիքին սեղմեք զանգակի կոճակը որտիսի նմանատիպ որևէ օգտակար տեսանյութ բաց թողնեք դիտենք տեսանյութը բաժանորդներ Ողջունում եմ բոլորիդ, աստված օշնեց ես բոլոր, բոլորիդ, այսօր իմ աղջիկս Մոնիկան, որը 10 տարեկան է, պատրաստելու է ձեզ համար ձևով սննդարար առողջարար աղցան, և ինքը կպածադրի, և սա կօգնի շատ-շատ երեխաներին, որպիսի իրենք էլ սովորեն, օգնեն իրենց մայրիկներին, և պատրաստե տարբեր կերակրատեսակներ, դե ինչ, Հիմա տեսնենք, թե ինչպես է պատրաստում Մոնիկան, կներկայացնի ինչ կա բաղադրության մեջ և ինչպես կպատրաստի այն։ Մեզ պետք է կարմիր պղպեղ, սև կարմիր քաղցր պղպեղ, սև պղպեղ և աղ։ Կանաչի։ Ինչ կանաչիներ ես վերցրել։ Խառ կանաչի։ Ռեդիսկա։ Էլի կանաչի, սա ես եմ կտրատել, սող, գլուխ սող, հինքատ խաշած ձուպ, մեզ հարկավոր է կես բաժակ ձետ, քամիչ, քերիչ, խաշած հավգտի համար կտրատելու մի կորձիկ, ահա, սա ապրես, և պետիս կտալ, և տանակ, հիմա սկսենք, սկզբից մենք կտրատելու ենք, մնացած կանաչին։ Ահա, մոտ 1 դաստա կանաչ ենք վերցրել, չէ՞, կամ 1 կապոց։ Ահա։ Ասեմ, որ այս աղցանին կարելի նաև ավելացնել պոմիդոր։ Շատ լավ կլինի, հիմա պարզապես մեր ձեռքի տակ չկա, չենք ավելացնել, կարող ենք ավելացնել։ Մենք արդեն կանաչին կտրացեցինք, հիմա վերցնենք ռեդիսկան և քերիչով անցկացնենք սրանով։ Իս տարբերակով։ Վերջացրինք, վերջ հիմա պետք է սա ամբողջովին լցնենք մեր ամանի մեջ և նաև լցնենք կանաչին էլ, հիմա մաքրենք խաշած հավգիտը։ Ինչու ենք պաղջերի մեջ դրել ձուն։ Ոչ, չվարվում մեր ձերկերը։ Էլ։ Որպիսի հեշտ մաքրվի։ Ճիշտ է, շատ հեշտության կգեղեբան սրկվի։ Մեր հավգիտը շատ հեշտ մաքրվում է, այսինքն նշանակվում է, որ հին է։ Հիհնից բացի, եթե պաղջերի մեջ ենք թնում, ինքը հեշտությամբ է մաքրվում, կարող է հինչ լինի, բայց երբ որ թնենք պաղջերի մեջ, ինքը հեշտությամբ կեղեբաս էր գվի։ Իսկ ընտանուր արման ջուրը օգնում է և պաղելուն, և հեշտ մաքրվելուն, աղ ջուրը։ Սա
հագիտները արդեն մաքրեցինք, հիմա պետք է սարկով կտրատենում ենք միջը։ Միած կտրատում ենք այս կողմից։ Սա մեր 5-րդ հագիտն էր։ Հիմա կվերցնենք մեր գլուխ սոխը։ Ինչու ենք սոխը դրել ջրի մեջ։ Որպեսզի մեր աչքերը չմռմռա։ Այսպես պետք է կտրատենք։ Հարա, մամաշ կտրատում ենք։ Մոնչա, մի քիչ բարձր խոսիր։ Մամեր։ Սա եղավ մամ։ Արդեն տեղափոխում ենք թևի վրա։ Մեզ մնացել է վերջին բաղադրիչները։ Պետք է լցնենք 1 թեյ կդալ քաղցր ախպեղ, 1 թեյ կդալից մի քիչ-քիչ սև ախպեղ, կամ կես թեյ կդալ, չէ՞։ Կես թեյ կդալ, կես թեյ կդալ, ախ, կես թեյ կդալ մի փոքր քիչ։ Իսկ ինչ է կարծում, ձուն ուդերն է առողջարար, թե ձվածեղի տեսքով, թե խաշած վիճակում է առողջարար։ Հա՞, վաճական։ Խաշած վիճակում։ Ճիշտ է։ Խաշած վիճակում շատ առողջարար։ Եվ բան է դառնում վառած։ Արի աղջան, դու է։ Ահա, այսպիսի աղջանները մեզ համար շատ-շատ օգտակար եւ առողջարար։ Ահա։ Կանաչին հում վիճակում է առողջարար, թե եփած վիճակում։ Երբ որ եփում են վիտամինները, օգտակար վիտամիններ դուրս են գալիս։ Քայքայվում են, չէ՞։ Օրինակ ոշակարավազ են լցնում։ Ինչի վրա։ Բանը մաշկերի վրա, որ եփում ենք, շաքարավազ են լցնում։ Հայ, մաշկերն էլ, երբ որ եփում ենք շաքարավազով, ճիշտ է, վիտամին A սերկում ենք, ճիշտ է։ Արդեն մեր աղցանը պատրաստ է։ Շատ գեղեցիկ տեսք է ստացվում։ Այս աղցանի մեջ էլ ինչ կարող ենք ավելացնել Երևանը։ Սմետան։ Ահա, իսկ պոմիդոր, բիբար։ Պոմիդոր։ Պոմիդորը ավելի գեղեցիկ կդառնա։ Ահա, իսկ բիբար։ Այո։ Կանաչ բիբար, ահա։ Այսինքն չի ավելացնի, բայց։ Այ, գեղեցկություններ կավելացնի։ Կանաչ։ Հա, ճիշտ է, ահա։ Հիմա տեսեք, արդեն նույնը։ Նաև շատ գեղեցիկ տեսք է ստացել աղցանը։
Aha. Վերջի սխոլորը ուտել եւ տեսնենք համով թե ոչ։ Ահա, հիմա փորձենք տեսնենք։ Դան, դու առաջինը։ Ահա, տեսնենք Մոնիկան համեղ պատրաստել է, հա։ Համով է։ Հաճական դու է փորձի, ես է փորձեմ, տեսնենք ինչպիսին է մեր աղցանը։ Հաճական համեղ է, ահավոր համեղ է։ Այստեղ կարող ենք ավելացնել նաև ընկույզ։ Ընկույզ, թե ոս ընկույզ է կարելի ավելացնել։ Հաճի հետ համադրելով։ Համա, այո, այո։ Շատ համեղ է։ Ուրեմն այս կանը մեր այսօրվա աղցանի հետ կապված սիրելիներ։ Ինչ եք ասում մեր բաժանորդներին, ինչ չմոռանանք ասել։ Եթե բաժանորդակրված չեք, մեր Ալիկին անվանման բաժանորդակրվեք, սեղմեք զանգակի քոճակը, որ քիչի նմանատիպ, որ որևէ օգտակար տեսանյութ բաց չթողնեք։ Նաև դրեք լայք եւ կիսվեք մյուսների հետ։ Այս կանը հաջողություն, հաճելի դիտում։ Հաճելի դիտում։ Հաճելի դիտում։